Հայաստանում նոյեմբերի 29-ի ժամը 11:00-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 338,120 դեպք, որից 316,198-ը առողջացած, 7,535-ը մահվան ելքով։ Վերջին մեկ օրում կատարվել է 4,172 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 189 նոր դեպք, առողջացել է 1,072 քաղաքացի, արձանագրվել է մահվան 21 դեպք։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 12,947 բուժառու։